оборудование запустили. Они сейчас уже вышли на производительность. Ենմետ որ աղթիր գրանի կասերանցից որ իչ է, սավոր է շարկից կաջանից։ Ենց կաջանի հանքից է սկրիշան, որ չոք անգանյուտ չկա մեջը, դրա միջից ենց կարեր է ուծանից։ Սրա էսնեն դը գրանիտներ է, թե կարվը։ Չէ, սա տրավերտին է։ Սա տրավերտին։ Սա ինչ է։ Սա բացում ենք ես հանքավայրը Սիսիան արելի, հետ ընթացքում։ Սա սրանք ինչ է։ Երևանի մի բազար։ Շատ լավ։ Մայթի համար էս էս չափերը հաստատ ճիշտ են։ Այն որ 3 սանտիմետրը նորմալ է։ Բանալ չափը 3 սանտիմ կախված է տակը, եթե բետոնը շերտ կասեմ, սուխոյի բետոնա քարը կլինի, բայց եթե անմիջապես ավազի վրա ենք դնում, հիմնական 4 կամ 5 ենք դնում, ի ցաղկածոն ինչքան հիշում եմ ցաղ։ Էս քան սանտիմետր։ 3։ Սա եթե բետոն ես անում, ֆունդամենտալ բան ենք անում, էլի մենք չան ենք կոտրվի։ Եթե պետք է նկատի ունեմ փորձակնություն ահված, տենց որոշված է, որ դա ճիշտ չափը։ Կոնստրուկցիան նախակացողները տենց են տալիս։ Ես նկատի ունեմ անելիս այդ քարը, եթե չկոտրվեց, իրան ի՞նչ կա։ Դիմանալու է։ Տրվեց տակը, քանդի, տակը դզի, նորից դիշտ տեղը նույն քարն է։ Տեսեք, ստեյտ մարտինի քան, սա սա հարաբերություն։ Մենակ մնում բաժանս համար Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Ինչ չեք հիշում։ Կարծոմա ձեր դեմքը առաջ անգամ որ եկա լսել եմ։ Բիզնեսմենների մի անկող կապով տեղ էր որ գա։ Ես ճանապարհ եմ ստացա։ Հա, հա, հետ չէ։ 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 Հա, Ես պանձը շատ ճիշտ է, որ զարմանալի դիտակադրություն Հայաստանում սպառվող պանձի 5% 70-80% կարող է նույնիսկ 90% ներմուծ։ Այս ժամանակ դու կարտա հանել ես։ Բերելու են։ Էս ինչ ծողտա պանձը։ Էդի կոչվում է կոնֆերանս։ Սա հասանել է չի դա։ Էդի դիմարվա սորտա, էդի հոլանդական դրկա սորտա։ Հիմա ստեղ ինչա, տանձա, պիրանա, գիլասա։ Տանձա, են ծերը գիլասա, են ներքևը ծիրանա։ Են ներքևը ծիրանա։ Ծիրանը պրծելա։ Ծիրանը լկա, որ չի հասել, բայց էլ նորա, չոսա, թոգը։ Հիմա մեր բանա ինչի մասն է, որ մենք ուշ պետք ստանանք, ենք գիլասի մասին է խոսքը, վերջացան։ Հիմա նոր հոլանդացիներ եկան, մեր մոտ, գերմանացիներ եկան, դե իմ առաջ։ Բայց կներեք, նույնն է գիլասին, ամրաբերում, գիլասն է լավուշացան։ Մեր հունիսի վերջի մաս ստանում ենք, բայց հիմա ուրիշ սորտ են ուզում բերեմ, որը կստանանք օգոստոսի տեսերը։ 35 մմ մեծությամբ, այսինքն գրամը կլինի մինչև 25 գրամանոց։ Այս ժամանակ իսկ զանգելու տեղում է, ողքերը ողքան զանգելու։ Լիքս ստանանք։ Ուրեմն զաբիտի կրայա, պարոն Փաշինյան, ոչ։ Ինչերի հարց ոնց է գնում։ Շատ վատ, բայց հիմա փորձում ենք, հիմա գետից քաշում ենք, հիմա մտածում ենք ավելի վերևից անենք ջուրը խողովակներով բերենք։ Ավելի վերևից ենք շահոտ փորձում։ Հա, հիմա
etni vostatsvi, heto etni zdurner jutsumi, uzume kiranser okhni, etev iran ko meke pestalini vor Ես բաները միշտ քաշա, թե քաշում։ Ամռանը քաշում են ձմերը հավաքում, որովհետև ձյան ժամանակ է բան չի։ Ծաղանում է ժամանակ։ Հա, ինստուում է թե ես եղանակի։ Ես ստացի մեզ օգնեց էսի։ Շատ հարկուտ եկավ, ու լցվել էր վերին տղաները նկարեցին, ասենք ուրեմն իզուր է։ Քան գումարը որ ծրեցին, շատ ներծրագրեց օգնել։ Օգնեցին։ Ամենի դեպքում ձեռքով։ Ան 100 միլիոն չէր, չէր, բան ո՞նց է, 100 միլիոն դրամի փոփոխություն ա եղել, բայց շնորհակալ եմ, տանգոնա դեպքն է տեսարի։ Սա ճանապարհը այն տեսիվ այ մնմած ջրի հարցը ֆունդամենտալ ոչ է պրոդուկտ։ Բայց իմ կարծիքով դու մի քիչ զարգանաք ստեղման արդեն սկսեք ծորից մի բանի մասին։ Այդ է մտածել։ Իրանք էլ փոքրում են։ Հա, դե այստեղ էլ միջավայրը մեծ այնքան ասեմ հայտի է։ Ծնեբեկ։ Ծնեբեկ ունենք։ 3 հեկտար ծնեբեկ ունենք։ Ո՞նց է։ Այս տարի ենք տնգել։ Հա։ Ծնեբեկը փոփարվում բազմամյա դուրս է։ 10 տարի։ 10 տարի լավ է։ Ես ո՞ն վարչապետ ինչ էի ուզում հենց ասել, այն ժամանակ մենք փոսեցինք բարձրաշեք մշակաբույսերի մասին։ Ծնեբեկը հենց է ծրագրով ա։ Մենք էլի մի ծրագիր չեք օգտվել։ Իսկ ծնեբեկն էս ֆարմատը քիչ ունի, հա՞։ Չէ, հիմնականը։